Ոնց որ մեծ մարդու կուպալնիկ լինի։ Անում ենք unboxing։ Լրիվ մոռացել եմ ինչ եմ պատվիրել։ Հիմա տեսնենք։ Իմ հիշելով պետք է ամաններ լինեն։ Այ, հիմա ասի ծովային պայուսակ եմ պատվիրել, քանի որ Իտալիա եմ գնալու մայիս ամսին, մայիսի վերջ։ Ну, то есть չգիտեմ գնալու եմ թե չէ, կախված է վիզան կտան թե ոչ։ Ես ուզում էի, որ այսպես լիմոնչելոներով, գեղեցիկ պայուսակով ինչ որ սիրուն նկարներ ունենամ։ Սա այսպես։ Լավն է, շատ եմ հավանել։ 10-ից 10, որակն էլ է շատ լավը։ Հաջորդ։ Այ էս, լուրջ եմ ասում, ասենք, հեսա այս նկարը կդնեմ, էս ինչ պիտի լիներ։ Խնդրում եմ, ասենք, սա պետք է աման լիներ, երդվում եմ, էս ինչ է։ Գիտեմ էս ինչ է, ասենք, էս վերևի, ես սա էլ էր աման։ Մի րոպե, սա ցույց կտամ։ Մի րոպե, մի րոպե, հա, մի րոպե։ Սա էլ էր նկարած, որ աման է։ Բայց սա, մի հատ եկեք հələ մեկը բացենք, տեսնենք, էս ինչ է, էլի։ Ես չգիտեմ, ինչ որ, ես սենց չգիտեմ, շատ վատն է։ Հետ եմ տալիս սրանք, ասենք, այս ամանի տեղ եմ էլի առել։ Այս կողքի անցքերը ինչի համար է, վզիցս կախեմ։ Վզից կախելու համար է սա։ Շատ վատն է, շատ նեղված եմ, շատ։ Այնքան էի սպասում այս ամաններից։ Okay, հաջորդը լավ, փաթեթավորված է, հուսանք մեջինն էլ է լավը։ Ես, գիտեք, ես շատ-շատ եմ գունավոր սպասք սիրում։ Իմ հոլովակների մեջ շատ տեսած կլինեք գունավոր սպասք։ Օ, ինչ լավն է։ Ու ես ձեռք եմ բերել այսպիսի երկու հատանոց գեղեցիկ սպասք էլի։ Մեկը կարմիր, նայեք ինչքան գեղեցիկ է, շատ սիրուն է, շատ լավն է, ընտիր։ Մյուսը կապույտ։ Օ, շատ լավն է, շատ-շատ հավանեցի, 10-ից 10, վերջն է։ Հայլու մեջ էլ եմ նայում էլի իրենց։ Ընտիրություն։ Այս բանի մեջ չի դրվում, ինչքան գիտեմ։ Սրանցով Apple-ը մի քիչ վախենալու է, քանի որ չնայած կկարդամ, մեջը ինչ ա գրված, բայց մի քիչ վախենում եմ, չգիտեմ։ Խնդրեմ, զույգ ախպերն է։ Ասենք ինչքան սիրուն կլիներ, էլի, որ ափսե լիներ, չէ՞։ Պրոստը ինչ անեմ լավ սրանցով։ Okay, հետ չեմ տալիս, ասենք թե ինչ կարելի անել։ Մի հատ գրեք էլի կոմերում։ Ով ա փշաքաղում։ Վատն եմ, չէ՞։ Լավ եմ անում։ Իհարկե։ Իհարկե։ Ես իրա դեղինը ունեի, շատ սիրուն էր, հիմա կապույտը արդեն ունեցա։ Ընտիրություն, շատ սիրուն է։ Կարծում եմ կադրերի մեջ իրանք շատ սիրուն են երևում։ Բայց լավն է շատ։ Հաջորդը այսպիսի տուփ ա։ Օй, օ, մի հատ։ Գրած էր 4 հատ ախր։ Բայց ինչ սիրուն ա, մի հատ ստեղ նայեք, ինչքան նուրբ ու սիրուն։ Բայց հաստատ էս մի հատին 4600 դրամ չեմ տա, էլի, այնտեղ գրած էր 4 հատ ա։ Կամ էլի ես եմ սխալ կարդացել։ Չէ, էս возврат, սա возврат։ Սիրուն ես շատ, բայց դու չարժես 4000 ես իմ քանի 100 դրամ, քանի որ դու ինչ որ ես միշտ ծակրան ես։ Եվ վերջինը, որ ուզում եմ ցույց տամ, այս իմ ճամփորդի չխոլն ա, Վան Գոգի նկարով։ Ահա, այս չխոլն ա։ Ոնց որ մեծ մարդու կուպալնիկ լինի։ Այս կուպալնիկը։ Այս մեծ մարդու կուպալնիկը հագնելու է իմ ճամպրուկը, որ չկեղտոտվի ճամպրուկս, գոնե սա կարելի է հանել, լվանալ, որովհետև իմ ճամպրուկը շատ-շատ լավն է ու իրան շատ վատ եմ վերաբերվում, բագաժ տալուց շատ են տշմշում ստեղ այնտեղ, ու ես ահավոր նեղվում եմ այդ փաստից։ Համ էլ սրանով համ սիրուն կլինի, համ արագ կգտնես դու քո ճամպրուկը։ Եվ այդպես, ուրեմն, ինչ ենք возврат անում, հետ վերադարձ, այս պաղպաղակի ամանը, այս սիրուն, բայց ինչ որ անիմաստ եսիմ ինչերը, այս երեքն էլ հետ են գնում իրանց երկիր, մնացածը okay էր։ Ամաններից գոհ էի, պայուսակիցս գոհ էի։ Բայց հաշվով կարելի է այս покупկան 10-ից 7 գնահատել։ Ну լավ, 6, 6.5, 6.5։ Գնացի լավ, սրանք տանը տեղավորեմ, որ возврատի գնան։